նախորդ հանդիպմանը Շատ լավ։ Հիմա մի բան ճշտեմ, այս տոկոսադրույքի բարձրացումը ազդելի է, եթե ես ճիշտ եմ հասկանում, սպառողական վարկերի վրա հիմնականում, իսկ կարծոք հիպոթեքային վարկատեսակների վրա եւս ազդելի է։ Եվ ինչ ձեւա, որտեղ ասում են, որ չի ազդելու։ Չէ, ըստեյության կարծիքները տարբեր են, եթե դուք հրապարակումներին եք բանանում, մատնանշում, կան տարատեսակներ, որ տեսակետներ, որ նաև որոշակիորեն արդեն իսկ ազդեցություն ունեն տոկոսադրույքները, որովհետև հիպոթեքային վարկերի մի մասը լողացող տոկոսադրույքով է, լողացող տոկոսադրույքը սենց է էլի կազմվում, կա հիմնական տոկոսադրույք ու կա լողացող մաս։ Հիմա այդ հիմնական տոկոսադրույքի փոփոխման արդյունքում ընդհանուր տոկոսադրույքը բարձրանում է։ Շատ բանկերի մոտ հիմնական տոկոսադրույք որպես վերցվում է հենց կենտրոնական բանկի վերաֆինանսավորման տոկոսադրույքը, ուղղակի ինքը լագային է ազդում, այնտեղ որոշակի տոկոս պիտի բարձրանա, որի արդյունքում նոր հաճախորդի համար տոկոսադրույքը կարող է բարձրանալ, հա։ Այսինքն մեխանիզմների դիզայնի հարց է, այլ ոչ թե քաղաքականության։ Բացի այդ, մենք ըստ էության հաշվի առնելով անշարժ գույքի շուկայում տեղի ունեցող զարգացումները, մենք նաև մի քանի այլ գործողություն ենք իրականացրել, բնականաբար ոչ դրամարկային, այլ օրինակ մակրոպրուդենցիալ քաղաքականության, LTV-ն խստացրել ենք, loan to value ratio, այսինքն այն գումարը, որը որ դու նախապես պիտի վճարես վարկը վերցնելու համար, մենք ավելացրել ենք մարդու կողմից վճարվելի գումարի չափը, այսինքն ռիսկը, որը որ մնում է ֆինանսական համակարգի վրա, նվազել է։ Մյուս կողմից կանխարգելիչ մենք մակրոպրուդենցիալ բուֆերների, այդ սիստեմիկ բուֆերների վերաբերյալ քննարկում ունեցանք վերջերս, ու այս պահի դրությամբ որոշում կա, որ մենք սիստեմիկ բուֆերները 100 բազիսային կետով կամ 1%-ային կետով պիտի բարձրացնենք, այսինքն բանկերը ստիպված են լինելու 1%-ի չափով ավել կապիտալ պահել ռիսկով կշռված ակտիվների համար, որը էլի բավականին զգայուն ցուցանիշը որոշակի ռիսկեր զսպելու տեսանկյունից, ու մեր քաղաքականությունը վայ ընդհանուր տրամաբանության տեսանկյունից մենք ուզում ենք լինել հակացիկլիկ, այսինքն մենք փորձում ենք քաղաքականությունը վարել այնպես, որ լավ ժամանակներում, ոնց որ հիմա է, որ ամեն ինչը տաք է, ասենց լավ է, ստեղծենք հնարավորություն կամ պարտադրենք, որպեսզի բանկային համակարգը ձևավորի որոշակի բուֆերներ, որ երբ որ կգա ավելի բարդ ժամանակաշրջան, մենք կարողանանք այդ բուֆերները բաց թողենք, որ իրանք կարողանան տնտեսություն վարկավորել, հիպոթեքային վարկեր տալ, այսինքն տնտեսական քաղաքականության հիմնական նպատակը հենց այդ ցիկլերի հարթման մեխանիզմն է, ստեղծես պաշար լավ ժամանակներում, վատ ժամանակները ավելի հեշտ հաղթահարելու նպատակով։ Ճշգրտ եմ, էլի պարոն Գալստյան, չեք գնահատել այն ռիսկ արդյոք, որ այս քաղաքականության արդյունքում գուցե երկարաժամկետ շատերը չմտածեն հեռահար նպատակների լավ ակնկալիքների մասով, բայց այս պահին օրինակ ասեմ, որ երբ որ սպառողական վարկերի տոկոսադրույքները բարձրանան, սոցիալական խնդիրների առաջ կկանգնեն նաև համապատասխան խավի ներկայացուցիչները, ինչպես նաև բիզնեսի ներկայացուցիչները, որոնք չեն կարողանա ավելի նպաստավոր պայմաններով վարկ վերցնել իրենց բիզնես առաջ տանելու համար, իսկ հասարակ քաղաքացիներն էլ ուղղակի իրենց սոցիալական կարիքները հոգալու համար, եւ հերթական անգամ օրինակ կարող են ասել, որ բանկերը շարունակում են թալանել մարդկանց, այդպեսի ձևակերպում կա, չէ՞, որ հատկապես հիմա, որ այս վերջին այս ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքներով բանկերը քանի մի քանի 100 միլիոնի, մոտ 600 միլիոն դոլարի գերշահույթ են ստացել, պայմանված հենց նաև այդ միջնորդավճարներով տոկոսադրույքների 3%, որին նույնպես կցանկանամ անդրադառնալ, որովհետև ասում են, որ օրինակ հարևան երկրներում, տարածաշրջանի Թուրքիա, Ադրբեջան, Վրաստան, այդպիսի միջնորդավճարներ չկան, և հիմա ուղղակի բարի բուն իմաստով իսկապես թալանում են բանկերը թե դրսից եկած քաղաքացիներին, թե այստեղի քաղաքացիներին, երբ որ օրինակ 3% կանձում են միջնորդավճարներ։ Սա եւս կարևոր հարց է։ Շնորհակալություն, որպեսզի պոպուլիզմի բովերի մեջ չմտնենք, առարկայական փորձենք հարցը տարանջատել մի քանի բլոկի, որոնց դուք տենց հպանցիկ անդրադարձակ։ Նախ ես գերշահույթ տերմինը չէի օգտագործի, որովհետև շատ դժվար է սահմանել ինչա նշանակում գերշահույթ։ Բանկերը եթե վերջին 10 տարվա շահութաբերության մարժան նայում եք, ու բանկային համակարգը այն համակարգն է, որը աշխատում է բացառապես բաց և թափանցիկ դաշտում, վճարում է բոլոր հարկերը, որը որ հնարավոր է այս երկրում վճարել,
դժվար իրողությունների մեջ է լստեյության օժանդակումը թե տնտեսությանը, թե ֆիզիկական անձանց։ Ես նկատի ունեմ պատերազմի ընթացքում, ինչքան բան ներվեց զոհվածներին, զոհվածների ընտանիքներին, ինչքան անգամ վարկեր հետաձգվեցին առանց սպառողին կամ վարկատուի վրա որոշակի բեռ դնելու եւ այլն։ Հիմա իրանց շահութաբերությունը վերջին 10 տարվա մեջ եղել է 9%-ի կարգի։ Հա՞, հիմա այդ գերշահույթա, թե գերշահույթ չի։ Հենց որ ես մի քիչ զերծ կմնայ այդ տերմինները տենց շրայելելուց, էլի։ Երկրորդը, ինչ վերաբերում է միջնորդան վճարներին կամ բանկեր, որոնք արտարժույթային կանխիկ միջոցներ վերցնելու համար բանկից գանձում են մինչև 3% միջնորդավճար, որը պայմանավորված է աշխարհակահաղաղական իրողություններով։ Ամերիկյան դոլարի նկատմամբ հասանելիությունը պայմանավորված ստեղծված իրավիճակով բավականին սահմանափակ է։ Ու բնականաբար մարդիկ, ովքեր որ ակնկալում են, որ ամեն ինչը լինելու է նույն կերպ, քան մինչև կոնֆլիկտներ, ինձ թվում է մի քիչ այդտեղ պիտի ճշգրտեն իրենց սպասումները։ Ամեն հայկական բանկ չի, որ կարող է գնալ այսօր ցանկացած արտասահմանյան բանկից անվճար վերցնել կանխիկ դոլար, տեղափոխել Հայաստան ու տրամադրել իր հաճախորդներին։ Այսինքն այդտեղ կան էական ծախսեր ավելացած, պլյուս հայկական բանկերի որոշակի քանակի մոտ ու պայմանավորված ամերիկյան քաղաքականությամբ նաև աշխարհում կա կանխիկի նկատմամբ որոշակի սահմանափակումներ։ Ձեր ասածը չի գործում անկանխիկի համար։ Անկանխիկի համար այդ միջնորդավճարները չկան։ Այսինքն բացառապես կանխիկ գործառնությունների համար կարող են լինել բանկեր, որոնք որ գանձեն մինչև 3, չգիտեմ, այդ տոկոսին մոտ միջնորդավճարներ։ Հիմա ինչ վերաբերում է ձեր առաջին մասին հարցի, որը սոցիալական, հա, հիմա նայեք, բանկերը ունեն բավականին մեծ շահույթ այս տարվա ընթացքում, որը գալիս է ոչ տոկոսային եկամուտներից։ Ոչ տոկոսային եկամուտներից, այդ միջնորդավճարներ, փոխանցումներ, արտարժութային փոխարկումներ, որոնց մոտավորապես 90%-ը ոչ ռեզիդենտների հաշվին է։ Այդ շահույթներ գեներացնելու հաշվին բանկերը շատ ավելի մեղմ են բարձրացրել վարկավորման տոկոսադրույքները, քան կենտրոնական բանկը բարձրացրել վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Հիմա մի կողմից մեղադրում են բանկերին, որ իրանք հիպոտեկային վարկերի տոկոսադրույքները շատ չեն բարձրացնում եւ այլն, մյուս կողմից հակառակ ուղղությամբ են գալիս, երբ որ խոսում են բիզնես ու սպառողական վարկերի մասին։ Բիզնես եւ սպառողական վարկերի տոկոսադրույքների էական աճ Հայաստանում չկա։ Ինչը հաջողվել է անել, պայմանավորված այդ ոչ տոկոսային եկամուտների առկայությամբ։ Հարևան երկրներում կդժվարանամ ասել, որովհետև հարևան երկրներն էլ կարող են տարբեր լինել ու բանկերն էլ կարող են տարբեր լինել։ Այստեղ հարցը նրանում է, թե արդյոք հարևան երկրների բանկային համակարգը մասնավոր ունի դոստուպ ամերիկյան դոլարների ու կանխիկ, ու արդյոք իրանք պահում են այդ պատժամիջոցների այն խստությունը, որը պահում է օրինակ Հայաստանի ֆինանսական համակարգը, թե չէ։ Այսինքն այդտեղ հարցը միակողմանի ու գծային չի, էլ իրա մեջ նրբություններ ունի։ Ես կարծում եմ, որ այս պահի դրությամբ Հայաստանի ֆինանսական համակարգը իր ֆինանսական ռիսկերը ճիշտ է կառավարում, ու մեր համար չափազանց կարևոր է, որ մեր ֆինանսական համակարգը հանկարծ չվերցնի ու ստանձնի ռիսկեր հաճախորդների հետ պայմանավորված, որոնք կարող են սանկցիոն ռիսկեր իրենց մեջ պարունակել։ Առաջին հարցի հետ կապված սոցիալական հետևանքների մի բան ուզում ավելացնել, ձեր մեխանիզմը նշած, այսինքն որ մեր տոկոսադրույքների բարձրացումը որոշակիորեն կբերեն սպառողական վարկավորման տոկոսադրույքների աճին եւ հետեւաբար կունենան սոցիալական հետևանք, իրականում նախագահ առաջի մասով ասել, որ մենք այդքան մեծ աճ չենք նկատել, բայց այդտեղ ես մի ուրիշ բանի վրա կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել, որ եթե դուք նայեք մեր գնաճը, որը 99% է, գնաճի մեջ պարենային ապրանքների գնաճը իապես ավելի շատ է, որը որ ունի ամենամեծ սոցիալական հետևանքները կամայական երկրում եւ մեր երկրում եւս։ Այսինքն մեր թիվ 1 նպատակը հենց սոցիալական նպատակից ելնելով Հայաստանի Հանրապետությունում գնաճը զսպելն է, որը ունենալու է անհամեմատ ավելի էական դրական ազդեցություններ հենց սոցիալական խմբերի վրա, որովհետեւ եթե բարձր գնաճը ունեցավ ավելի երկարատև ազդեցություն եւ գնաճային սպասումները բարձրանան,
տեղ ոչ մեկ կասկած չունի, որ մեր հասարակության բարեկեցությունը նվազելու է, որովհետև հենց ամենա ցածր եկամուտ ունեցող խմբերին այդ հարվածը առաջինն է լինելու, հետևաբար մեր տոկոսադրույքների աճը ուղղված է հենց սոցիալական նպատակներին առաջին ներդին այս պահին, որտեղ բարնային զամբյուղը մենք տեսնենք, որ ավելի շատ գնաճ ունեցել։ Ատել հետաքրքիր ֆենոմեն կա։ Որպես կանոն, մենք նախկինում, երբ որ բարձր տնտեսական աճեր էինք ունենում, այդ տնտեսական աճերը զուգակցվում էր նաև վարկային պորտֆելի մեծ աճով։ Այսինքն աճի մի մասը ապահովում էր վարկերի հաշվին, այսինքն վարկը վերցնում էին, տնտեսական ակտիվություն էին ապահովում։ Այս անգամվա աճը այդ ֆենոմենից զերծ է, ինչը մեր կարծիքով շատ դրական է, այսինքն բանկերը բավականին կոնսերվատիվ են վարկեր տալու տեսանկյունից, որովհետև բոլորս հասկանում ենք, որ այս անորոշության հետ կապված որոշակի ռիսկեր կան, որոնք որ ապագայում կարող են հանդես գալ։ Ուստի նույնիսկ եթե մենք հիմա ունենք 13% տնտեսական աճ եւ այլ առումով, մենք լեվրիջի բավականին մեծ ցուցանիշներ չունենք, այսինքն տնտեսական աճը հիմնականում արտաքին պահանջարկով է պայմանավորված, այլ ոչ թե վարկային միջոցների ներգրավումը։